Ուրարտյան թիմի գլխավոր մարզիչը Ալբերտ Սաֆարյանն է, տեխնիկական գոտուց Ուրարտուի Արեգ Դավթյանը եւ Արման Մարտիրոսյանը Ուրարտու երկուսի Բաշոյան լավ փոխանցում է կատարում է ամբողջությամբ Պավիրեկը վերցնել իր ձեռքը Պսյան Լեւոն Բաշոյան Բաշոյան լավ խաղարկեցին գնդակը Ուրարտու երկուսի ֆուտբոլիստները արգական խնդիրներ առաջացան սակայն գործընկերները զգարողացան ունել այդ խնդիրը եւ արդեն կարող ենք նախապան հետևել հանդիպման ընթացքին Բաշոյանի Սակայն եթե անկեղծ չէի Գագի Կարուստամյան 20 Նարեկ Ղասումյան 34 Վալերի Բաբայան 37 Ռոնալդ Մելքումյան համար 36 եւ երկու դեպքում էլ իր Մարկարյանը դարձավ Ինքնագոլի հեղինակ Կարությունյանը ստանում է գնդակը դուրս է գալիս Միքայել Բալայանը ընդգրկված մեկ պաշտպան Էդվարդ Լազարյան մտնելուց հետո հետ քաշվեց մի փոքր Կարեն Դավթյանը Բաշոյան նույն դեպս այս րոպեներին արձակում են գրակագծում չի խաղում շատ են նահանջում եւ փորձում են անձամբ կառավարել թիմի գրոհի սկզբնամա Փոխանցում Տուգանային հրապարակ Ջոլաքյանը արվածեց եւ Շեխնյան Լևոն Բաշոյան դեպի Դավիթ Հարությունյանը ասավ գնդակին շատ կարեւոր չգրված օրենք կա Վտանգավոր է Արություն Ստեփանյան եւ գոլ Լեռնային Արցախի ֆուտբոլիստը Լևոն Բաշոյան անցում առաջ գասնի այս գնդակին գրելու Լեռնային Արցախը Բաշոյան Բաշոյան սպասում է խաղընկերը փոխանցման մոմենտ դեպքում շարունակում են գրել Ուրարտու երկուսի ֆուտբոլիստները Լևոն Բաշոյան Խելացի Մամլեթ Սարգսյանն է գնդակով հետ փոխանցում ոչ թե այդ փոխանցում այլ աչք թե ուղարկեց գնդակը Լևոն Բաշոյանին Ստեփանյան Արություն Ստեփանյան լավներ փոխանցումը Լևոն Բաշոյան Բաշոյան արբաթ եւ 3-0 Ուրարտու երկուսը խոշոր է դարձնում Աշիվա Արությունն Սագբարի Բաշոյան Արեն Դավթյան երկար փոխանցում առաջ հասավ գնդակին Լևոն Բաշոյանը Ուտիամբ նետվում են առաջ եւս մեկ գոլ խփելու Լևոն Բաշոյան Ուկանային հրապարակում է Բաշոյանը Ստացավ գնդակը Բաշոյանը Դավթյան Դավթյան Լևոն Բաշոյան Կրկին Կարեն Դավթյան 15 րոպե հիմնական ժամանակի ավարտին լավ փոխանցումներ չկա խաղից դուրս Լևոն Բաշոյան Բաշոյան եւ դուբլը ձեռնարկեցնում Լևոն Բաշոյանը 4-0 4-0 Ուրարտու երկուսը Արուլինյան լավ փոխանցում է կատարում Ուլինյանը Լևոն Բաշոյանին մտավ Տուգանային հրապարակ Ուրարտու երկուսը եւս մեկ նորեկ ունի առաջին խումբը այս Բաշոյան ստացավ Իսրայելյանից պատասխան փոխանցումը Բաշոյան ուներ կոնկրետ նախորդ դրվագում տեսանք երբ Բաշոյանը ահա այս դրվագում նույնպես փորձում է Անատա Ստեփանյան օգնության եկավ Գորյուն Սեթրակյանը Դավիթ Մայլյան միանգամից 40 րոպեների կտրվածքով Լևոն Բաշոյան լավ կասեցրեց գնդակը փոխանցումներ Եվ շարունակում են հանդիպումը Բաշոյան կհասնի գնդակին Բաշոյանը արվածում է եւ սա փոխանցումը լավն էր մտավ Տուգանային հրապարակ Ստեփանյանը Դավթյան բաց է թողնում գնդակը Բաշոյան Ինչ է անում Բաշոյանը խփում է այս տարի երկրորդ գնդակը Ոտնաթաթի դրսի մասով արվածում է